Ապրիլյան դեպքերը քննող հանձնաժողովն անհրաժեշտ է, եթե կա դրա հանրային պահանջը։ Պաշտպանության նախարարն այսպես է գնահատում հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտությունը։ Եթե հանրությունը կբավարարեն այն պատասխանները, որոնք որ կլինեն հանձնաժողովի աշխատանքի արդյունքներում, իհարկե բոլոր այն հարցերը, միջալոց նաև այն հարցերը, որոնք որ մեր հակառակորդի տեղեկատվական գործողությունների արդյունքում են առաջացել մեր հանրության մեջ, դրանք կփառատվեն։ Քարոջային վերաբերող ուսումնասիրություն նախկինում եղել է եւ դրանց արդյունքները տրամադրվել են հանձնաժողովին, ասում է պաշտպանական գերատեսչության ղեկավարը, եւ անդրադառնում նաեւ դրանց արժանահավատությանը։ Արժանահավատությունը դա մասնագիտական վերլուծություն է, որը որ հանրության համար բաց չէ։ Այդ վերլուծությունը կտրամադրվի հանձնաժողովին։ Պաշտպանության նախարարությունը ակտիվ համագործակցելու է հանձնաժողովի հետ, իսկ արդյոք վտանգ կա այս համագործակցության մեջ, գուցե հանձնաժողովը վտանգի բանակին կամ ազգային անվտանգությանը։ Այս հարցը եւ ընդդիմադիր ուժերին անհանգստացրել եւ հանրության որոշ հատվածին։ Հանձնաժողովի այն անդամները, որոնք որ իրենք բոլորը պետք է ունենան համապատասխան թույլտվություն, եւ հանձնաժողովի պաշտպանության հանձնաժողովի անդամները, ես կարծում եմ, որ ունեն այդ թույլտվությունը։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանն էլ ավելի է հստակեցնում. ամենախանգարող փաստը, որը կարող է նաև վտանգ առաջացնել, հակառակորդի տարածած ապատեղեկատվությունն է։ Մենք ուրախ կլինենք նաև, որ մեր հանրության մեջ ցավոք պատերազմներին էլի բնորոշ մի երևույթ կա, հակառակորդի դրած ապատեղեկատվությունների ընկալում, իսկ մեր հանրությունը ցավոք շատ էմոցիոնալ շատ հարցերում, աստվածտայ այդ միֆերն էլ կկոտրվեն, էլի, որովհետև ցավոք մեր հանրությունը կիսում է նաև հակառակորդի դրած միֆերը։ Ինչ է նշանակում վրեժ լուծել հակառակորդից, երբ վարչապետը պայմանավորվածություն էր ձեռք բերել չկրակել միմյանց վրա։ Արծրուն Հովանիսյանը հարցինի պատասխան նշում է, իսկ եթե դիմացի կողմն է խախտում պայմանավորվածությունն, ինչ անել։ Հայկական կողմը ինչ է հավատարմության երթում մշտական պահողի կոչում ունի, իրանք են մշտական խախտողի։ Այդպիսի իրավունք ոչ մեկին չի տվել։ Փաշինյան-Պուտին վերջին հանդիպմանը քննարկվել էր նաև Ռուսաստանից Զենքի նոր խմբականակի ձեռքբերման հարցը։ Արծրուն Հովանիսյանի խոսքով դա հեշտ եւ արագ process չէ, իսկ խոսքն ավելի ժամանակակից ու խոշոր մարտավարական զենքերի մասին է։ Մեր առաջնային զինատեսակները, մեր ռազմավարությունը համահունչ, ինչպես բազմիցս նշել է Երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը, վարչապետը, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, մի քանի անգամ, դրանք որպես կանոն նոր սերնդի գերչժգրիտ հերահար հարձակողական բազմաֆունկցիոնալ զինատեսակներ են։ Հարցին, թե սահմանին հակառակորդի ԱԹՍ-ներ են թռչում, Դավիթ Տոնոյանը շատ կարճ է պատասխանում։ Մերներ են թռնում ամբողջ երկայնքով։ Իսկ սահմանին վերջին 2 օրը համեմատաբար կայուն է, ասում է Տոնոյանը, պատերազմի սպառնալիք այս պահին պաշտպանության նախարարը չի տեսնում, ասում է, եթե լինի, անպայման տեղյակ կպահի։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։